Հարգելի հայրենակիցներ, արդեն 100 օր է ինչ Արցախը շրջափակված է։ Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ մենք ներկայացրել ենք ազգային ժողովի հայտարարության նախագծի լրամշակված տարբերակը, որի դեպ արտաքին հարաբերությունների հանձնաժողովում մեզ համար անընդունելի պատճառաբանությամբ մերժվել է։ Այժմ թույլ տվեք ներկայացնել բուն հայտարարությունը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը դատապարտում է Ադրբեջանի կողմից 2022 թվականի դեկտեմբերի 3-ին և դեկտեմբերի 12-ից մինչև օրս շարունակվող Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության շրջափակումը, որը հանգեցրել է անվտանգային հումանիտար տնտեսական լրջագույն ճգնաժամի։ Շրջափակման արդյունքում գոյաբանական խնդիրներ են առաջացել 120 000 Արցախի քաղաքացիների համար։ Ադրբեջանի այս հանցավոր գործողությունները հակասում են 2020 թվականի նոեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 6-րդ կետին, ըստ որի Արցախի և Հայաստանի միջև կապն ապահովում է Բերձորի Լաչինի 5 կիլոմետր լայնությամբ միջանցքը, որով անխոչնդոտ պետք է իրականացվեն մարդկանց մարդատար և բեռնատար տրանսպորտային միջոցների տեղաշարժը։ Պաշտոնական Բաքուն հրաժարվում է ստանձնած պարտավորություններից, խախտում է միջազգային մարդասիրական իրավունքը, չի վերադարձնում հայ գերիներին և այլ պահվող անձանց, փորձում է Արցախում ստեղծել վախի մթնոլորտ, հոգեբանական ճնշումներ է գործադրում արցախայության նկատմամբ, նպատակ ունենալով ցեղասպանություն իրականացնել և նոր պատերազմ սանձազերծել։ 2023 թվականի մարտի 5-ին տեղի ունեցած Ադրբեջանի դիվերսիայի հետևանքով Արցախի ոստիկանության 3 աշխատակից զոհվել է կամ 1 ծանր վիրավոր։ Ադրբեջանն իր ահաբեկչական քայլերով ցանկանում է ամբողջությամբ կլանել Արցախը, հակադրվելու դեպքում սպառնալով ավելի կոշտ քայլեր իրականացնել։ Վկայակոչելով 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ձեռքբերված համաձայնությունը և 2023 թվականի փետրվարի 18-ի Մյունխենում այդ համաձայնության վերահաստատումը, պաշտոնական Բաքուն խմբագրել է Բերձորի միջանցքի կարգավիճակին վերաբերող ձևակերպումները և դիմել ագրեսիվ գործողությունների, որն արտահայտվում է նաև Հայաստանի Հանրապետության նկատմամբ ադրբեջանական ծավալապաշտական վարքագծով։ Ադրբեջանը չի կատարում Արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի փետրվարի 22-ի որոշումը, որով բարձր դատարանը պարտավորեցրել է Ադրբեջանին ձեռնարկել բոլոր միջոցները երաշխավորելու Բերձորի միջանցքով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների երկու ուղղություններով անխափան տեղաշարժը։ Այս և նմանօրինակ այլ ռազմատենչ ակնհայտ ցեղասպան նկարտումներ ունեցող գործողությունները հերթական անգամ ապացուցում են, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, Արցախայության կյանքի իրավունքի ապահովման գրավականը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի երաշխավորված իրացումն է, որը որպես միջազգային իրավունքի հիմնարար սկզբունք բազմիցս հաստատվել է նաև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների կողմից։ Բերձորի միջանցքը հիմա ավարտում եմ հայտարարություն։ Բերձորի միջանցքը ներառելով կրիտիկական ենթակառույցները, գազատար էլեկտրագծեր կապ, Արցախի կյանքի ճանապարհն է, որի չգործելը հղի է ծանրագույն ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական, հումանիտար հետևանքներով։ Ադրբեջանի ռազմատենչ վարքագիծը ևս մեկ անգամ ընդգծում է ռուսական խաղապահ զորախմբի առկայության և դրա մանդատի երկարաձգման անհրաժեշտությունը, զորակցելով Արցախում առաքելություն իրականացնող ռուս խաղապահներին, կոչ ենք անում Ռուսաստանի Դաշնությանը կիրառել բոլոր անհրաժեշտ միջոցները Բերձորի միջանցքի անխափան աշխատանքն ապահովելու և ադրբեջանական նոր սադրանքները, դիվերսիաները, ահաբեկչությունները կանխելու համար։ Կոչ ենք անում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներին պարտադրել Ադրբեջանին կատարելու Բերձորի միջանցքին վերաբերող արդարադատության միջազգային դատարանի որոշումը։ Արձանագրելով, որ Ղարաբաղյան հակամարտությունը վերջնական կարգավորում չի ստացել, դիմում ենք միջազգային հանրությանը, աշխարհի պետությունների խորհրդարաններին, միջազգային հումանիտար կազմակերպություններին, դատապարտել Ադրբեջանի ապօրինի քայլերն ու ռազմատենչ վարքագիծը, տալ համարժեք գնահատականներ։ Կոչ ենք անում արցախահայ մեր քույրերին ու եղբայրներին զինվել համբերությամբ, պայքարել հանուն սեփական անոտարելի իրավունքների, պահպանել զգոնությունը, գլխավոր հարցերում լինել միասնական։ Հայաստանի Հանրապետությունը տեր է կանգնելու սահմանադրությամբ, օրենքներով և նորմատիվ իրավական այլ ակտերով սահմանված իր հանձնառությանը։ Շնորհակալություն։